վարչապետը անցյալ տարի, երբ գնացել էր Չինաստան, դուք գիտեք, այնտեղ կան ռեստորաններ, հատուկ սնկերի ռեստորաններ, որոնք մարդկանց մոտ գալյուցինացիա են առաջացնում։ Ինքը այնտեղ փորձել էր, դուրը եկել էր և իմ ինֆորմացիայով մոտարապես 1 տոննա հետը առել բերել է Հայաստան։ Ինձ ցույց տվեցին կալուգացի օլիգարխի տխմար հայտարարությունը մի տոննա հալյուցինացիա առաջացնող սնկերի վերաբերյալ։ Կառավարությունում լրագրողների հետ հանդիպման ժամանակ ազգային ժողովում բարձրանում է ամբիոն, անպայման օգտագործում է այդ սնկերից։ Բնականաբար դատի եմ տալու կալուգացի օլիգարխին և բառիս իրավական իմաստով մի տոննա հալյուցինացիա առաջացնող սունկ եմ կերցնելու կալուգացի օլիգարխին։ Ես ասեցի, ես ինֆորմացիա ունեմ, չասեցի հաստատ Նիկոլ Փաշինյանը սունկը։ Ես ասի տենց ինֆորմացիա ունեմ։